Հարգելի գործընկերներ, եկեք մենք Բոլորի հարցեր։ Այս որոշումը ո՞նց եք գնահատում։ Ժողովուրդ ջան, եկեք սենց կազմակերպենք, մենք ձեզ, պարոն Կարապետյան, ավելի քաղաքակիրթ ձևով հրավիրենք հարցազրույցի։ Ավելի ճիշտ կլինի կազմակերպենք, սիրում կգաք, բոլոր հարցերի կպատասխանենք։ Այո։ Որոշումը ինչպես եք որակում։ Սա ինչ էր, իրավական որոշում։ Մենք եկեք գնահատականներս Դե այս իշխանություններից իհարկե ուրիշ որոշում անհնար էր սպասել։ Ինչ սպասում ենք, այն էլ եղավ։ Մյուս բոլոր, չէ, չէ, լրագրողներ ջան, ձեր բոլոր հարցերին կտրվեն պատասխան։ Մեր շանսերը գնահատում ենք ուղիղ 100%։ Իսկ եթե 100%-ը չլինի, պատրաստ եք ընդդիմություն աշխատել։ Չի կարա չլինի։ Ոչ մի բանի պատրաստ չենք, միայն առաջ։ Պարոն Կարապետյան, Գործընկերներ, մի վայրկյան խոսանք մենք։ Չկա իշխանության եւ դուք կաք իշխանության, պատերազմ է լինելու։ Հետևաբար նշում է, որ այս խոսակցությունները եռագույն որոշումներ են, եւ եթե կա պատերազմ։ Ինքը բուժման կարիք։